շատ ողջունելի ելույթ էր վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից ԵԽԽՎ-ում, ողջունելի շեշտադրումներ էին, դրա մասին տարբեր առիթներով տարբեր պաշտոնյաներ եւ արցախյան եւ հայաստանյան խոսել են, այդ թվում մարդու իրավունքների պաշտպանն էլ անընդհատ բարձրաձայնում է Արման Թաթոյանը եւ իրենից առաջ էլ որքան տեղյակ եմ, նախորդ պաշտպաններն էլ բարձրաձայնել են, բայց շատ կարեւոր է, որ հենց երկրի ղեկավարի մակարդակով ու նմանատիպ հայտնի միջազգային կառույցի հարթակում նմանատիպ հայտարարություն արվում է։ Ողջունելի է, բայց նաև շատ կարևոր է, որ դրանից հետո գործունքայլեր են իրականացվեն, որոնք իմ կարծիքով արդեն իրականացվում են եւ տարբեր հարթակներով, տարբեր խողովակներով Հայաստանի Հանրապետությունը միշտ իրականացրել է, որպեսզի դրանք շոշափելի արդյունքներ ստանան։ Սովորաբար միայն հայտարարությունը բավարար չի լինում նմանատիպ լուրջ խնդիրները լուծելու համար։ Ես հուսով եմ, որ առաջիկային որոշ արդյունքներ կլինեն, բայց այս պահին դեռ տեղյակ չեմ, թե ինչ արդյունքներ կան։ Ենթադրում եմ, որ կարճ ժամանակահատվածում դժվար լինեին։ Իսկ այդ գործունքը ո՞րն է կոնկրետ։ Գործունքը ինձ է հարցնում՝ դիվանագիտական խողովակներ, խորհրդարանական խողովակներ, տարբեր քաղաքական մակարդակների բանակցություններ ու մի շարք այլ բաներ, որոնց իսկ բանակցություններում թե ինչ մեխանիզմներ, ինչ փաստարկներ, ինչ համոզելու մեթոդներ կան, դա արդեն բանակցողներին պետք է հարցնել։ Այսինքն մինչև այսօր ԵԽԽՎ-ի կողմից ելույթից հետո որից ակտիվություն, որից է նոր քայլ կամ թարմ համոզելություն չի եղել։ Ես անձամբ չեմ նկատել, բայց մի մոռացեք, որ նախորդ տարիներին էլ ԵԽԽՎ-ի կողմից նմանատիպ բանաձևեր եղել են։ Կոչ անելով եվրոպական կառույցներին, իրավապաշտպան կառույցներին գնալ ճանաչված պետություններ կամ իրենց լեզվով ասած գորշ գոտիներ, մշտական տարբեր մարդու իրավունքների պաշտպանության վիճակ այնտեղ եւ այլն եւ այլն, բայց նույնիսկ 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ, որը բավականին լուրջ զանգվածային մարդու իրավունքների խախտումների պատճառ է դարձել, նույնիսկ այդ ժամանակ իրավապաշտպան կառույցները, այլ չեմ ասում միջազգային կազմակերպությունները, չեն այցելել Արցախ, ցավոք սրտի։